բնականաբար խստորեն դատապարտում են վանդալիզմի ցանկացած երևույթ եւ հակակայլ որպես այդպեսին, որովհետեւ տրամաբանությունը այստեղ չեմ տեսնում, որովհետեւ միանշանակորեն գտնում եմ, որ պետք չէ վանդալիզմին պատասխանել վանդալիզմով, պետք չէ հանցագործությանը պատասխանել հանցագործությունով։ Քաղաքակիրթ աշխարհում դրան կան շատ ավելի քաղաքակիրթ եւ շատ ավելի գրագետ մեթոդներ պատասխանելու, եւ այդ քայլերը արվում են, չնայած այն մեկնաբանություններին, որ երեք մենք լսեցինք թելերատվամիջոցներում, թե սոցցանցերում, թե հայկական ոչ իշխանությունները, ոչ արտգործնախարարությունը, ոչ մեր դիվանագիտական ներկայացությունները պատշաճ կերպով չարձագանքեցին արմավիր քաղաքում օրերս առաջ տեղի ունեցած ռուս պատգամավորի կողմից վանդալիզմի առարկին, ինչպես ոլորտը տեղյակեք, թե Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը բավականին կոշտ արձագանքով հայտարարությամբ հանդես եկավ, թե Ռուսաստանի արտգործնախարարության մամուլախոսնակը խոսեց այդ երևույթի մասին եւ ասաց, որ դա առերևույթ վանդալիզմ է եւ դրսեւորում է եւ պետք է դատապարտվի համապատասխան հոդվածով, եւ ասեմ, որ դեռևս անցած շաբաթ օրը ես խոսել եմ Ռուսաստանում մեր Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Վարդան Ասոյանի հետ, որի նստավայրը Ռոստով քաղաքում է, եւ արդեն այդ օրվադրությամբ ամսի 4-ին, այսինքն վաղը, նախատեսվում էր իր այցը արմավիր քաղաք, հանդիպում արմավիրի իշխանությունների հետ, այդ հարցը քննարկելու հետ կապված եւ առարկին համապատասխան իրավական պրոցեսներ ապահովելու ուղղությամբ։ Բնականաբար երեկվա Երևանում երեկվա տեղի ունեցած դեպքը էլ ավելի է սրում թե հանրության, թե մեր բոլորիս ուշադրությունը առաջին հերթին արմավիրում տեղի ունեցածի պատշաճ հետևանքներն ապահովելու եւ դրանց իրավական գնահատական տալու համար, եւ բնականաբար ինքսե որպես ազգային ժողովի պատգամավոր խորհրդարանական վերահսկողության իմ լծակներն օգտագործելով հետևելու եմ, որ Երևանում վանդալիզմի ակտ գործած անձնավորությունը պատժվի համապատասխան օրենքի հոդվածով, օրենքի ողջ խստությամբ, որովհետև ելի եմ ասում, անկախ քաղաքական, անկախ պատմական, անկախ ազգային, անկախ անձնական որևիցե դրսևորումներից այս կամ այն գործչի հանդեպ հուշարձան վնասելը, վանդալիզմի ակտ գործելը պետք է դատապարտվի։ Ռուսաստանում կա հականաշ դեհական, այսպես ասած, ինչ-որ շարժում, կամ նշդեհի կերպարը այլ կողմից փորձել ներկայացնել, որովհետև այն ամենը, ինչ կատարվեց, դիտարկվում է հենց այդ տեսանկյունից, որտեվ արձանի տեղադրման ժամանակ էլ, երբ որ Երևանում տեղադրվում էր արձանը, դարձյալ Ռուսաստանում այլ կերպ ընկալվեց։ Բնականաբար կան տարբեր կարծիքներ, ես չէի ասի հակնժդեհական կամ հակահայկական դրսևորումներ, բնականաբար Կարագին Ժդեի կերպարի վերաբերյալ թե Ռուսաստանում, թե այլ երկրներում կան տարբեր կարծիքներ, այնուամենայնիվ, ինչպես գիտենք, Հայաստանում Կարագին Ժդեի կերպարը իր հերոսությունը անբեկանելի է, քննարկվող չէ, եւ ցանկացած երկրի իշխանությունները պետք է հաշվի նստեն այդ հանգամանքի հետ։ Այլ հարց է, որ այստեղ մենք պետք է օգտագործենք նաեւ մեր դիվանագիտական, հա, մեր գործընկերային հարաբերությունները եւ բոլոր երկրներում համապատասխան քննարկումների, համապատասխան կլոր սեղանների, պատմական տարբեր փաստարկներով ներկայացնենք մեր դիրքորոշումը եւ այսպես ասած այս հիմա սոցիալական ցանցերում ցավոք սրտի այդ fake նորությունների կամ կեղծ օրակարգերի միջոցով շատ հաճախ իրականում այդպիսի նշանակություն չունեցող հարցեր, այդպիսի նշանակություն քննարկվող հարցեր բարձրացվում են միջպետական կամ միջազգային հարաբերությունների մակարդակի վրա, ինչը չպետք է այդպես արվի, այլ հակառակը պետք է մասնագիտական քննարկումների, գործընկերային քննարկումների միջոցով ներկայացվի պետության դիրքորոշումը այս կամ այն քաղաքական, մշակութային թե պատմական գործչի հանդեպ։ Ես հնարավորինս աշխատում եմ վերացական մոդենալ այդ հարցին եւ ոչ թե անձնավորել, այլ կոնկրետ Կարագին Նժդեհի կամ կոնկրետ Ալեքսանդր Գրիբայեդովի անձնավորության շուրջ, որտեղ այստեղ կարևորը երևույթն է, կարևորը գաղափարն է եւ կարևորը ընդհանուր սկզբունքն է մեր այս կամ այն գործչի հանդեպ։ Շայն հարցերի հետ կապված ասացիք, որ հետևողական եք լինելը, որպեսզի վանդալիզմի համար պատասխանատվության ենթարկվի։ Դուք Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր եք, նմանատիպ նույն կերպ հետամուտ եղել եք, երբ որ մեր մշակութային ժառանգությունը, այսպես ասած, այլ երկրներում, այդ Ռուսաստանում ոտնձգություններ է եղել։ Կարծում եմ հենց վերջին արմավիր քաղաքում տեղի ունեցած դեպքը դրա վառ վկայությունն է, այսինքն դա իմ պաշտոնավարման ընթացքում հա տեղի ունեցած թերևս ամենա լայն արձագանք ստացած երևույթն է, եւ հենց այդ համատեքստում էր տեղի ունեցել իմ հեռախոսազրույցը իմ գործընկերի, իմ ընկեր Վարդան Ասոյանի գլխավոր հյուպատոսի հետ,
խոսել ենք եւ Հայաստանում, Ռուսաստանում Հայաստանի դեսպանության ներկայացուցիչների հետ, այս տեղի դեսպանության աշխատակիցների հետ եւ ինչպես ես ասացի, թե այդ պաշտոնյաների թե անձնական կարծիքը, թե իրենց գերատեսչությունը պաշտոնական դիրքորոշումը այդ հարցում համընկնում է, որ վանդալիզմի ակտը պետք է դատապարտվի օրենքի ողջ խստությամբ եւ դա բոլորովին չի արտահայտում հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս մակարդակը եւ աջող դինամիկան։